Չմեռանք, սա էլ տեսանք։ Հայաստանի Հանրապետությունում ՌԴ դեսպանատունը նոտա է հղել Հայաստանի Հանրապետության ԱԳ-ին։ Աման, այսօր, երբ սուք է Հայաստանի Հանրապետությունում։ Այո, դա էլ պատահական չէ, այլ մտածված, իրենց հատուկ դավադրությամբ, կայսերապաշտական նկարտումներով։ Լավ գիտեն մեզ, գիտեն, որ սուքը մեզ լալկցնում է, լրեցնում, իսկ իրենք այդ ընթացքում հա կարող են հոխորտալ, հա չալ, նոտա հղել, դա իրենց կերպն է, բայց հավատացեք, ինձ ուրախացրեց դա, որովհետև նրանք սկսել են մեր հետ հաշվի նստել, հասկանալ, որ սա անկախ Հայաստանն է։ Ռուսաստանը, Հայաստանի Հանրապետությունում ՌԴ դեսպանատունը նրանց սպասարկող հայտականքը հայտնվել են ցուկ ցվանգի մեջ, չգիտեն իրենց ստորությունների համար ինչպես արդարանալ։ Նախկինում ավելի շատ քննադատություններ են հնչել ստրատեգիական գործընկեր չակերտավոր ՌԴ-ի հանդեպ, բայց նոտա չի եղել, որովհետև ՌԴ դեսպանատան փոխարեն պատասխանել են հայրենիքի փրկիչները, դիմադրողականները, չակերտավոր ազգիտականքը, որոնք սողալով ռուսների ոտքերի տակ, ծամելով նրանց կեղտոտ ներքնաշորերը, հաճույք ստանալով այդ գարշանքից, ձգտում էին ազգին վախեցնել։ Թուրքերը մեզ կոչնչացնեն, եթե ռուսները չպաշտպանեն։ Իսկ այժմ, այս ողբերգական պահին ընդդիմադիր կոչվող ռուսաստրուկ գարշանքը լռել է, որովհետև շատ լավ գիտի, թե ինչի կհանգեսնի անգամ մի ծպտունը։ Դրա համար էլ պատասխանատվությունը իր վրա է վերցնում կոորդինատորը, որը նոտա հղելով ՀՀ-ին ձգտում է սլաքները շեղել, իր բաշի բոզուկ ստորներին ցույց տալ, որ ինքը յախշի է, դավաճան ստրուկներին տեր։ Ողբամս ձեզ, հետգրություն։ Այո, այսօր վերջապես ՌԴ-ն ներկայացավ իր դեմքով, դեսպանատան միջոցով, սկո օրը մեզ նոտա հղելով և տակատողերով սպառնալիք տեղալով։ Որքան հիշում եմ, Ռուսաստանը վերջին անգամ Հայաստանի Հանրապետությանը նոտա է ուղարկել մի 100 ու քանի տարի առաջ, առաջին Հանրապետության ժամանակ, բայց մենք գիտենք, որ դրա հասցեատերը ոչ թե ՀՀ-ն էր, այլ Հայաստանը, ու անհասկանալի է, որ դաշնակցությունը այսօր պայքարում է ազատ անկախ Հայաստանի դեմ ու ցանկանում է հայրենիքին ծնկի բերել Թուրքիայի կամ Ռուսաստանի առաջ իր քարոշչամեքենայով ու ստորագույն գործիչների բերանով այպանելով հայրենիքն ու անկախությունը, ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը։ Ամենամեծ անբարոյականությունն ու հայրենիքի հանդեպ դավաճանությունը այն է, երբ հաստատ գիտես, որ ժողովուրդը ընտրել է, բայց դու ստոր անբարոյականությամ մերժում ես։ Ասենք պարզ, ով եք դուք, այանասուներ, որ ժողովրդի դեմ եք դուրս գալիս։ Մայիս Սաֆարյան։ Ռուսները այդպես էլ չհասկացան, որ ճնշելով, սադրանքներով, ահաբեկելով, նոտաներով հայ և ընդհանրապես ոչ մի ժողովրդի համակրանքը չեն շահի։ Նոտա տալու փոխարեն ավելի լավ է մտածեք, թե մարդիկ ինչու են ամեն մի ողբերգության աղետի հետևում Ռուսաստանի ականջները տեսնում։ Եթե չգիտեն, ասեմ, որովհետև հայ ժողովուրդը իր հզոր գործընկերոջից այնքան հարված է ստացել, որ էլ չի հավատում, թե նա կարող է ինչ-որ հայանապաստ բան անել։ Մեղադրելու, բորբոքվելու և պահանջներ ներկայացնելու փոխարեն ռուսները նախ իրենք պետք է փոխվեն։ Դավիթ Ղամբարյան։ Հայկ Թորոյանը գրում է. 4 օր է, տպավորությունը ոնց որ Սուրմալուն անտերա եղել, բայց Սուրմալուի առևտրականները ինչ-որ մեկին ամսական վարձավճար են վճարել, իսկ այն միգուցե սեփականատեր չել ունեցել, կամ էլ 5 օր առաջ սեփականատերը միտեղ թաքուն, չակերտավոր, մեռել է ու ոչ ոք չգիտի։ Հարկեր հավաքելուց սեփականատերերը միշտ հասանել են, երբ որևիցե սուբյեկտ կառավարության հետ խնդիր ունենում, օրը 24 ժամ մամուլի ասուլիս է տալիս և հայտարարում, որ իր գործնայությանը խոչընդոտմեն, որ ինքը թալանչի չէ, որ ինքը բարեխիղճ հարկատու է, իսկ երբ իրենց անփութության կամ անպատասխանատվության պատճառով մի դժբախտ բան է պատահում, ինչ-որ գետնի տակ ծակ են գտնում և ծպտունները չի հելնում։ Հետգրություն։ Սիրելի հայրենակիցներ, ես ներկայիս իշխանությանը բացարձակ չեմ արդարացնում, համապատասխան կառույցներին չեմ արդարացնում, որոնք պետք է պատշաճ հետևողական լինեն այդ 4 տոնապայթուցիկներով լեցուն պահեստի խանութի գործնությանը, բայց համոզված կարող եմ մեկ բան ասել, ինչպես հասկացանք ամիսներ շարունակ, քաղաքապետարանի համապատասխան տեսչական մարմինը Սուրմալու առևտրի կենտրոնում մի քանի խանութի, այդ թվում պայթող խանութի նկատմամբ տուգանք է արձանագրել և պահանջել, որ անվտանգության կանոնները պատշաճ պահպանեն, ինչի վրա ոմանք կարծես թքած են ունեցել,
Ու եթե հայ իշխանությունը հրահանգ էր, որ սուրմալու տոնավաճառը պետք է ամբողջովին փակվի, մինչ այդ խնդիրները չլուծվի, ապա չեմ զարմանա, որ սուրմալու առևտրի կենտրոնի տնօրենությունը եւ անփույթ ու անպատասխանատու առևտրականները ճանապարհ փակեին Երևանի կենտրոնում, միտինգ անեին։ Անժոնեն ու Սաթոնեն էլ 5-րդ շարասյան լրատվականներով օրը 24 ժամ դա ցուցադրեին, մեկնաբանելով, որ Նիկոլի իշխանությունը սուրմալուի առևտրականներին թույլ չի տալիս աշխատեն, որ իշխանությունը ցանկանում է սուրմալուն հանձնել ու նման բաներ։ Հայկ Թորոյան։ Թախանձանգին խնդրում եմ, հայ ժողովուրդ, մնաց մի եկեք Աստծո վրա մեզ պատուհասող արհավիրտների համար։ Մեր մեղքը պետք չէ բարդել այլոց վրա, հատկապես Աստծու։ Բարեկեցության ժամանակ մենք մեզ են գովերքում, չնկատելով ուրիշների ավանդը, իսկ աղետների ժամանակ բացի մեզանից բոլորին մեղադրում ու քարկոծում։ Այդ մենք ենք, որ տասնամյակներ հանդուրժել ու համրորեն հարմարվել ենք Հայաստան աշխարհը բռնազավթած ոչրագործներին, տեղավորվելով նրանց գծած քաղաքակրթական վակումի ճղճին սահմանների մեջ։ Ճիշտ է, ազգովի միշտ էլ պայքարել ենք նրանց դեմ, որպես քաղաքականապես հանցագործ երևույթի, բայց մեր առօրյան կազմակերպելու հարցում մեծ մասամբ հոժարական օգտվել ենք նրանց հաստատած պրակտիկ սխեմաներից։ Սեփական պետության ներսում այսպիսի արհամարական վերաբերմունք դեպի հանրայինին ու ընդհանրականը ոչ մի ազգ չունի։ Ցավոք, մեր հասարակությունը իր ամբողջության մեջ մնաց եսերի կուտակ, չդառնալով մենք։ Այլևս մեր պետության համար կյանքի ցուցում է դարձել հայ ազգի լուսապայծառ հանճարների կողմից դարերով հաղկված և մատուցված արժեհամակարգն ու բարոյական կոդեքսը վերակենդանացնելու անհրաժեշտությունը։ Իրոք սթափվել է պետք։ Տիտանիկում թանկարժեք ու շքեղ հագուստը ոչ ոքի չփրկեց խեղդվելուց։ Բոլորս պետք է գիտակցություն ունենանք միասնորեն ապաքինել ու հզորացնել մեր երկիրը, որպես կամավոր զինվորագրված անձնազոհեր։ Միայն դա է հայրենիքը մեր երազած երկիրը դարձնելու ճանապարհը։ Այսուհետ պետք է մեր մտահորիզոնից իսպար ճնջենք արհամարական, անտարբեր, մեկուսի պահվածքը մեր շրջապատում կատարվող անարդարությունների և անօրենությունների հանդեպ, լինենք սրտացավ մարդ, օրինապաշտ քաղաքացի։ Հետգրություն։ Հասկանում եմ, որ խոսքս ավելի համակրելի կլիներ, եթե մի քանեսին կլնգեի Սուրմալոյի տոնավաճառում կատարված ողբերգության համար, բայց այս կարևորագույն ուղերձով եմ դիմում ազգիս, որովհետև մեղավոր փնտրելուց ավելի կարևոր է, թե ինչպես ապրենք, որպեսզի հետագայում էլ երբեք չունենանք սուքհորեր։ Միքայել Միրիջանյան, Արահետ Պարբերականի գլխավոր խմբագիր։